Սիրելի Աստծո ձևակներ, Փառք Աստծուն, այս լուսու առավոտյան համար, այս նոր օրվա համար, որի մեջ մենք կարող ենք շարունակել փառաբանել մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսին և միասին ընթերցել իր Սուրբ խոսքերը։ Շարունակելով խոսել Քրիստոսի եկեղեցու արժեքների մասին, այսօր պիտի խոսենք հաջորդ արժեքի մասին, որը հնչում է այսպես. Եկեղեցական ընտանիքի լիիրավ անդամներ։ Առաջի Կորինթացիների 12-րդ գլխի 27-րդ համարի մեջ կարդում ենք. «Արդ դուք Քրիստոսի մարմինն եք»։ Ինչ է նշանակում եկեղեցական ընտանիքի լիիրավ անդամներ։ Մենք բոլորս, սիրելի Աստծո զավակներ, պատկանում ենք ինչ-որ մի տեղական եկեղեցուն։ Քո երկրի մեջ, քո քաղաքի մեջ, քո գյուղի մեջ, ուր որ Աստված կամեցել է և կամենում է, որ դու ապրես, անպատճառ, անպայման միացած ես ինչ-որ մի տեղական քրիստոնեական եկեղեցի։ Եվ դա կարևոր է, և դա անհրաժեշտ է, և դա Տիրոջ խոսքով է։ Եվ պետք է հիշենք, սիրելիներ, որ մենք այդ եկեղեցու լիիրավ անդամներն ենք, մենք հյուրերը չենք այդ եկեղեցու, մենք ուղղակի այցելող չենք, հաճախորդներ չենք։ Ոչ, այս բոլոր հասկացողությունները Աստծո խոսքին հակառակ են։ Մենք հյուրեր չենք, այցելողներ չենք, հաճախորդներ չենք, սիրելիներ, մենք եկեղեցական ընտանիքի լիիրավ անդամներն ենք, որովհետև Սուրբ Գիրքը մեզի ասի, որ դու Քրիստոսի մարմինն ես։ Մենք Քրիստոսի մարմնի անդամներն ենք, և դու Քրիստոսի մարմնի անդամն ես։ Եվ դու չես կարող ուղղակի գալ, գնալ, և դա կնշանակի, որ եկեղեցական ընտանիքի լիիրավ անդամ կոչվելով, կնշանակի, որ դու իրավունք ունես մասնակցելու եկեղեցու կենքին, դու ուրախանում ես եկեղեցու ուրախությունով, դու վերցնում ես պատասխանատվություն, երբ որ եկեղեցին դժվար ժամանակով կանցնի, երբ որ կան խնդիրներ, կան պրոբլեմներ, երբ որ կա հալածանք եկեղեցու վրա։ Եկեղեցական ընտանիքի լիիրավ անդամներ, շատ կարևոր է արձանագրել ամեն մեկս մեր մտքի և սրտի մեջ այս ճշմարտությունը։ Ես ուղղակի եկող գնացող չեմ, այլ այս ընտանիքի լիիրավ անդամն եմ։ Եվ այս ընտանիքի մեջ ինչ որ տեղի ունենում, ես պետք է մասնակցեմ և պատասխանատվություն վերցնեմ իմ վրա։ Այդ պատասխանատվությունը չի վերցնում ինչ-որ մի մեկ հոգի, օրինակ հովիվը, կամ մի քանի հոգիներ, օրինակ ծառայող առաջնորդները, ծառայողները, ոչ։ Այդ պատասխանատվությունը վերցնում են բոլորը, որովհետև բոլորը եկեղեցու ընտանիքի լիիրավ անդամներն են։ Տերը օրհնի և փառավորվի քո կենքի մեջ, որպեսզի եկեղեցու կենքին ակտիվ մասնակից լինես, մասնակցող լինես և անպայման Տիրոջ գործը առաջ տանող լինես, իր Սուրբ անունը փառավորող լինես, իր Սուրբ եկեղեցուն, իր մարմնին շինություն բերող լինես։